Մինչև ծառայության գնալը կարդում էր Նժդեհի եւ Մոնթեի մասին։ Ընտանիքից գրքեր էր ուզում նույնիսկ երբ զինվոր էր։ Արթուր Սուքիասյանը ծառայության ազատ ժամերին էլ բացահայտում էր աշխարհի ղեկավարների անցած ուղին։ Այս պատերազմը կիսա թողեց նրա կյանքի բոլոր էջերը, բայց պատմության մեջ մնաց որպես հերոս։ Աղավնիները լուր բերին բալից, մայրիկ դուրդ բաց, որդիդ է գալիս։ Արթուրի մորաճքն այդպես էլ որդու ճամփին մնաց, հիմա նկարներով ու հեռախոսում պահպանված վիդեոներով են տղայի կարոտն առնում։ 18-ամյա Արթուրը ժամկետային էր, մեխակավանում էր ծառայում, ընտանիքում երկար սպասված միակ որդին էր։ Իրանից շատ բան ունենք սովորելու, շատ սովորեցինք, ինքը մեզ նվեր եղավ։ Քույրիկներից հետո իրան մեզ Աստված նվիրեց, փոքրուց հայրենասեր մեծացրինք։ Նժդեհ ու Մոնթեր կարդում նրանց անցած ուղին ուսումնասիրում, մտածում մեծ հաջողությունների հասնելու, միջև անգամ նախագահ դառնալու մասին։ Դպրոցում ատեստատը հանձնելուց ուսուցչուհին ասեց ապագա նախագահին ու հանձնեց։ Համալսարանում էլ վարչապետով էին դիմում։ Նպատակները իրականացնելու համար որոշել էր միանգամից երկու մասնագիտություն ստանալ։ Սովորում էր Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների ու հայ բանասիրության ֆակուլտետներում։ Բուլղարիայում նվաճած մեդալն է առաջին։ Փոքր տարիքից նաև մարզվում էր Հայաստանի Կիոկուշին կարատեի ֆեդերացիայի լավագույն սանարից էր։ Կարատեի սև գոտի ուներ բազմաթիվ հաղթանակներ էր տարել տարբեր մրցաշարերում։ Վերջին տարիներին արդեն կարելի ասել անփոփոխ չեմպիոն էր դառնում Հայաստանը իր քաշային եւ տարիքային կատեգորիաներում։ Կենսախին դու կյանքով լեցուն տղան միջազգային մրցաշարերից ոչ միայն հաղթանակներով էր վերադառնում, այլև ընկերների շրջանակը մեծացնում։ Նրա զոհվելուց հետո իրանցի մարզիկ Ահմադ Բաղերի փուրը Հայաստանում նվաճած իր ոսկե մեդալը որոշել է որպես հարգանքի տուրք նվիրել Արթուրի ընտանիքին։ Իսկ նա իր քաշային կարգում անպարտելի մրցակից էր։ 15 տարեկանում նակաուտով պարտության էր մատնել նաև ադրբեջանցի մարզիկներին ու իր ստացած բազմաթիվ գավաթներից ամենաշատը դա էր առանձնացնում։ Երկուսին էլ ժամանակից շուտ նոկաուտով հաղթեց, ստեղ որոշադիր լինենք, երկրորդ տեղի մարզիկը իր հասակինը կանգնած ներքևի աստիճանում, բավականին իրենից ծանր եւ խոշոր էր ճապսերով, բայց ավելի կարճ տևեց, քան իր ցանկացած մենամարտը։ Տարիներ անց մարդն արդեն պատերազմի դաշտ տեղափոխվեց, Արթուրը հաղթեց իր կռիվը 30 օր պայքարելով թշնամու դեմ։ Մեխակավանում վիրավորվել էր, բայց Բերլիովին չապակինված վերադարձել էր մարտի դաշտ, կանգնել ընկերների կողքին։ Ինքը ձգտում էր հետ վերադառնալ, որովհետև ընկերներ չէր ասում, ասում է գնամ տղեկին հասնեմ, տղեկի մոտ։ Ինքը գտնում էր էլի, որ իր ներկայությունը տղեկին մոտ կօգնի բոլորին։ Քույրերը փաստում են կրծեր եղբայրն իրենց շատ բան է սովորեցրել, կյանքը շարունակում են նրա խոսքերով ու Արթուրի հումորները հիշելով։ Նա մեզ սովորեցրեց ճիշտ սիրել, ճիշտ ապրել, ճիշտ գնահատել կյանքը, ուրախանալ պահով, պահը վայելել, պահը արժեքավորել։ Արթուրը զոհվեց հոկտեմբերի 30-ին Մարտունիում անոթաչուի հարվածից։ Սխրանքների համար նրան Արցախի նախագահը մարտական ծառայության մեդալը շնորհել։ Քրիստինե Ոսկանյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։